Մարդկանց անունների նշանակությունը, անունների խորհրդաբանությունը, թերևս հայտնի է հին ժամանակներից, որ մարդու անունն իր անբաժան ուղեկիցն է ծնունդից մինչև մահ, փաստ է, որ բոլորս գիտենք, բայց այն, որ մարդու անունը իր կյանքի ընթացքի վրա դրական կամ բացասական որոշիչ ազդեցություն կարող է ունենալ, ոչ բոլորը գիտեն։ Որպես օգնություն մեր ընկերներին, ովքեր կուզենային իմանալ իրենց անունների ստուգաբանությունը, կամ իրենց ապագա երեխայի համար համապատասխան անուն ընտրել, կներկայացնենք սիրված անունների նշանակությունը։ Մանե անվան նշանակությունը։ Մանե նշանակում է առավոտ։ Ըստ այլ վարկածի, եբրայերեն մանանա անվան կրճատ ձևն է։ Մանանան եբրայերենից թարգմանվում է «ինչ է սա» կամ «ապրուստ»։ Հին կտակարանում երկնքից իջած հրեշտակների հաց կոչվող գինձի սերմերի նման մանր ու սպիտակ անհայտ ծագման կերակուր էր, նման մեղրախորիսխով գաթայի անուշ համին։